Պարզ է, որ արդեն սկսվել է նախընտրական շրջանը, բավականին բուրըն է սկսել, թվում էր, թե նու կարող ա մինչև սեպտեմբեր, հոկտեմբեր այս ամեն ինչը ձգձգվի, այն ժամանակ ակտիվանա, փորձը ցույց տվեց, որ այդպես չի։ Գիտեք, երբ ընդդիմադիր դաշտը կարելի է ասել փաստացի դատարկ է, այն առումով, որ չկա ընդգծված լիդեր, դատարկ չէ, իհարկե, ես չեմ ուզում բան անել, պարզ է, որ բայց չկա ընդգծված լիդեր, և բոլոր ընդդիմադիր կուսակցությունները կամ միավորումները հասկանում են, որ այդ լիդերի դերը կարող են իրենք կատարել, տարբեր պայմաններից ելնելով, օբյեկտիվ սուբյեկտիվ, բնական է, բոլորը նետվել են մարտի, որպեսզի իրենք դառնան այդ լիդերը 17 թվականի խորհրդարանական ընտրություններից առաջ։ Այսինքն դիրքավորում է սկսվել, նույն դիրքավորումը սկսվել է իշխանության մեջ, պատահական չէր, երբ ԲՀԿ-ի պատգամավորները Ազգային ժողովի ամբիոնից ասում էին, որ 30 հոգանոց ֆրակցիան թողած 5 հոգանոցին է առաջարկում պորտֆելներ։ Այսինքն այստեղ ընդեղ էլ կա պայքար դիրքավորվելու համար։ Եթե ես ասում եմ ԲՀԿ-ի ու դաշնակցության, բա նույն հանրապետականի մեջ ինչա կատարվում։ Հա, ոնց են փորձում տարբեր բևեռներ սկսած տարիքային առումով, երիտասարդներ, մեծեր, վերջացրած ինչ-որ տարբեր խմբավորումների առումով, հա, մեծամասնականի հատվածը, համամասնականի հատվածը, չգիտեմ, ավելի քաղաքականացվածը, ավելի օլիգարխիկը, այս պայքարը այնքան պարզ է արդեն, որ մամուլից պարզապես սենց վրետ է գալի ամեն օր, երբ բացում ես յուրաքանչյուր կայք կամ յուրաքանչյուր թերթ։ Դա ես չեմ համարում եսիմ ինչ, որովհետև նորմալ է, պայքար է սկսվել, յուրաքանչյուրը իր տեղն է ուզում գտնել արևի տակ 17 թվականից առաջ։ Ինչ վերաբերվում է նրան, թե ովքեր կլինեն, ովքեր կկարողանան այս մի տարվա մեջ, նու մի քիչ ավելի կարճ արդեն հատվածում, ճիշտ գտնել իրենց տեղը, որովհետև իրենց դիրքը, հա, դիրքավորը, որովհետև պարզ է, որ ռադիկալ առումով փորձում է դիրքավորվել Նիկոլ Փաշինյանը, հա, որը կարծեք, թե այդ ռադիկալ ռիտորիկան բավականին երկար ժամանակ վերացել էր, հիմա նորից սկսվեց։ Ավելի արևմտնամետ հատվածը և ավելի հանդարտ ընդդիմության բանով գնում են Ազատ դեմոկրատներն ու Լուսավոր Հայաստանը, ես հիմա ասում եմ ընդդիմադիր հատվածը, ինձ համար դեռ պարզ չէ ինչ դիրքավորում կունենա Վարդան Օսկանյանի կուսակցությունը, հա, կոմպլիմենտար է խաղում վերածնունդը, հա, բայց բնականաբար ավելի ռուսական շեղվածությամբ, որովհետև եթե այնտեղ խաղի մեջ մտնի նաև Արա Աբրամյանը, դա ինձ թվում արդեն շատ շուտով պարտ կլինի, պարզ է, որ այդ կոմպլիմենտարությանը ոչ մեկ բանի տեղ չի դնելու, այդ Արա Աբրամյան դա մի անգամից Ռուսաստան է, էլ չեմ ասում, որ հենց իրենք են ավելի շատ փորձում դիրքավորվել, միշտ բանանելով, հա, Կոմսոմոլսկի Պրավդայով, չգիտեմ, Վեստի 24-ով, Պատրուշևին ու Բորձուժային միշտ բերելով որպես օրինակ, այնտեղ մնում է երևի թե հակը, որը որ փորձում է, ես կարծում եմ, այնտեղ գնալու են ավելի շատ հակի պարագայում փորձել գտնել նախկին երյակ քարյակի նման մի ֆորմատ, հա, ընդհանրապես եթե ընդդիմությունը այն բևեռները, որ ես ասեցի, չմիավորվի, շատ մեծ պրոբլեմներ է ունենալու, որովհետև փաստացի, տեսեք, հասարակությունը վաղուց արդեն ոչ մի բանին չի հավատում, արդեն լրիվ ապաթիայով է լցված քաղաքական դաշտի, քաղաքական գործիչների նկատմամբ, բայց ի տարբերություն ընդդիմության իշխանությունը գոնե ունի ռեսուրս, հա, ադմինիստրատիվ ռեսուրս, ֆինանսական ռեսուրս, և այդ ռեսուրսով ինքը կարող է անցկացնել ընտրություններ և ունենալ բավականին շատ ձայներ, իսկ ընդդիմությունը դա էլ չունի։ Ի, այն որ ասում եմ, ինչի վրա են հույսները դրել,
մարդ չի հասկանում։ Դրա համար եթե չմիավորվեն, այսինքն, բայց գիտեք, ես հիմա վերադառնամ երևի առաջի դասարան, էլի ավելի նման է լինելու, այդ պատմությունն է լինելու, որ առաջի դասարանում յուրաքանչյուր երեխու իր դասատուն պատմում է, որ այդ առակը, որ միավորված են պրոբլեմ առնելու, առանձինը հաթակ ջարդելու են իրաց։ Դեռ միավորվելու որևիցե բան ես չեմ տեսնում։ ԲՀԿ-ն ես կարծում եմ փորձում է շարունակել այն, ինչի ինքը դիրքավորումը, հա, այսինքն այլընտրանքի դիրքավորումն է ունենալու ԲՀԿ-ն, ես կարծում եմ, որը ընթացքում կերևա, միչալ շատերն են տենց, էլի, միատ տեսնենք ինչա լինում, էլի, հա, այս վիճակով են շատերը, այդ պոզիցիայում են, չգիտեմ, ինչ կանի, մնա, կերևա, էլի, մնացածը արդեն պախոդու կերևան։